Dutyan pogre shat ekonomia karvi, enkan biznes aveli la shat a shat ankani, men gtanar bez nanas kunet derechen, paravar chabet, nanas kantinget urishva tokenan ande, ntan bez gozaran tok chimatnen, yete men gorin kchen khaftum, a vordem nanak daje kvatsu, nzas arti mech irans tayn entenum, chi kareli ten, tel yet mentalitete vor skdis galisa, petka verana, mian yet depkum mer tsanere bolore khavatron o kgan, ov khedem tse tamazem, tamazem. Ասում եմ սրանից դեր մեր թողում եմ բերեմ կամ ստեղ։ Անկեսորեն եմ ասում։ Ու այդ բոլորի ոնց որ ասած շարժախուժը դուք եք։ Անկեսորեն ասում այդ որևէ բան չկա։ Այդ լոկ այդպես է։ Ամբողջ աշխարհում է դրական։ Այսօր մենք երիտասարդ այլ Հակոբը, հիմա ինքը գնում ենք գործարան Բերդի, ընդհանրապես սովորել է Անգլիայում, ապրել է Արտասանանում, մի քանի տարի այստեղ է, և այսօր գնում ենք, որ ինքը կարողանա outsourcing-ով կազմակերպի մեր բանորների սնունդի հարցը։ Այդպես է, ամբողջությամբ ինքն էլ հիմա հայերեն կարգի խոսել էլ չգիտի, բայց ավելի շատ անգլերեն է խոսում, բայց հրաշք երիտասարդ մեր գործը ասենք պետք է առաջ տանի։ IT մեծ մասնագետ է, այդ ինքը տենց ձեռ տենց բաներով է զբաղվում։ Ես ինչ եմ ուզում ասեմ, նո շատ կուհ եմ, զարգացման ծրագրի հետ կապված երկու բան կասեի, մենք պարոն Մինասյանի հետ շատ ենք խոսեցել, քննարկել, երբ որ նախարար էր, հետո երբ որ նախարար չէր, հետո երբ որ նորից նախարար էր, ուրեմն հիմա որպեսզի տեքստիլը մենք ախրանց ռեսուրսների երկիր ենք, մենք պետք է դա հասկանանք,